think about it. Այս վերջի քննություններին, որ այնպես վատ արդյունք ենք տվել, որ կարելի ասել կեսը չեն անցել այդ շեմը, 8 բալ անգամ չեն ստացել ինստիտուտ ընդունվելուց, այդ այնպես արդյունքները ցավալի է, ցավալի չի, նորմալ է, նորմալ չի, ո՞րն է պատճառները, որ հասել ենք դրան։ Դե անկախ նրանից, օրինակ ես ոնց եմ վերաբերվում կամ ինչ կարծիք ունեմ գնահատման ամբողջ process-ի նկատմամբ, բու ընդունվելու նկատի ունեմ գնահատման։ Ու այդ ուրիշ հարց է, որ կարող ենք քննարկենք, ինչքան ճիշտ կամ սխալ։ Անկախ դրանից դա ցավալի է բնականաբար, որովհետև ամեն դեպքում այդ 8 բալը հավաքելու համար շատ բազային առաջադրանքներ են ընդեղ դրած։ Դա լուրջ խնդիր է ու շատ ոնց հաստատ ցավալի է, այսինքն դրա վրա էլ կարելի է հիմնվել։ Հաջորդ հարցը ինչ է, ասել կնես պայ։ Պատճառները ոմանք են էլի, որ այս սրան ենք հասը։ Համոզված եմ շատ-շատ են։ Այս տարվա պատճառների վրա COVID-ը հաստատ ազդեցություն ունեցել է, որտեղ ամեն դեպքում երեխեքը պատրաստվում են մի տարի քննության, հա, ուներ մենք ունեցել ենք հեռավար ուսուցում, մենք ունեցել ենք COVID, երեխեքը դպրոց չեն գնացել, կարող է նույնիսկ գրիպիցի տրների այդ կրկնուսուցիչների մոտ չեն գնացել, այդ իրա հերթին ազդեցություն ունեցել է։ Իսկ եթե ընդհանուր առմամբ կրթության վիճակի մասին խոսենք, կարելի է ասենք, օրինակ, նայել սկսել դպրոցի կառավարումից, ինչնել մինչև դասավանդման, ոնտեղ ամեն դասավանդման մեջ ամենտեղ մենք ունենք խնդիրներ։ Քաղաքականության մեջ ունենք խնդիրներ կրթության, մեր երկրում կրթության զարգացման ծրագրեր են եղել 2011-ից 2005 թիվ, հետո չի եղել կրթության զարգացման ծրագիր մինչև 2011 թիվ, հետո 2011 թվականին եղել է կրթության զարգացման ծրագիր մինչև 15-ից մինչև այսօր ինքը դրաֆտ վիճակում է։ Այսինքն 15-ից մինչև այսօր մենք չունենք վիժն, ծրագիր, թե մենք ուրա, մեր կրթությունը ինչ ուղղությամբ պետք է տանենք։ Կոնկրետ կրթության զարգացման ծրագիր չկա։ Սամացյոկի վրա։ Լիդը արվում այդ process-ը, չէ, սամացյոկ չի, բայց լիդը արվում օրենքի մեջ փոփոխություններով։ Օրինակ, եթե 2014 թվականի հանրակրթության մասին օրենքը վերանայվել է ու ներառականության բաղադրիչը ավելացել, հա, ոչ թե բաղադրիչ, ամբողջությամբ ինքը ոնց որ մենք այսպես ասած անցանք համընդհանուր ներառման պրոցեսներով, փուլերով անցանք համընդհանուր ներառման, դրանից հետո, եթե 2015-ին վերջացավ, այլևս կողմնորոշվում է քո համակարգը օրենքի միջոցով, բայց իրականում ոնց որ օրենքը պետքա կողմնորոշվի ու ձևափոխվի քո զարգացման ծրագրի կամ ռազմավարության քո պլանից, հա, դրա համար օրենքը դրական է։ Նույն տրամաբանությամբ էլ դպրոցն է կառավարվում հիմնականում վարչարարության սկզբունքով, պրիորիտետը վարչարարությանն է, որովհետև տնօրենը, օրինակ հիմա որ գանք պատճառներին, տնօրենը հիմնականում վարչարարությամբ է զբաղված, ինքը բուն մանկավարժական, այսպես ասենք, հա, պայմանական process-ների մեջ ներառված չի, ինքը չի առաջնորդում ուսուցիչներին իրանց կարողությունների զարգացման մեջ։ Իսկ եթե տնօրենները չեն առաջնորդում, ով պետք է առաջնորդի տնօրենները։ Տնօրենները, այսինքն ուրիշ մարմին դրա համար պետք չի, ինքն առաջ, ինքն է լիդանում դպրոցը, ու այստեղ իրականում պետք է, որովհետև այնպես չի, որ տնօրենը ուզում է գործը փչացնի, ոչ մեկ այդ կարծիքը չունի, որ տնօրենները նպատակաուղված են դա անում, իրանք համապատասխան գործիքակազմի հմտությունների օրենսդրական դաշտի կարիք ունեն, որպեսզի տնօրենը կարողանա որակյալ ուսուցում ապահովի դպրոցում կամ բարձրացնի դպրոցի ընդհանրապես որակը, ինքը պետքա իմանա, որ սխալվելու դեպքում իրան չեն սպանելու։ Հա։ Ու սպանելը ըստեղ հավասար է, ասենք, բաների, ինչ են դրանց ասում, տուգանք չէ, աշխատանքից ազատել։ Դե մի հատ բար կա այդ վարչարության, հիմա մոռացա անում է, էլի ոնց է դա ասվում, որ իրանց գալիս է ոնց որ սենց երկու անգամ կարող են նույն ձևով զգուշացնել ու ասենք աշխատանքից ազատել, ու սենց տարբեր հարցեր կան։ Warning-ը, հա։ Հա, էլի, չեմ, հա, կհիշեմ անունը ոնց։ Հա, հասկացա։ Վարչարարություն է արվում ու արդյունքում իրան օրինակ ասում են, լավ, դու էլ չես կարա լինել տնօրեն կամ ես տեղից ես դու դուրս գալու եւ այլն։ Դա չի կարևոր, իրական ինչ գործիքներով է դա արվում կամ կարա արվի, այլ ավելի կարևոր այն, որ իրանք անվտանգության բարձիկ չունեն, որ սխալվեն, ընկնեն, հետո բարձրանան։